Տիկնայք և պարոնայք։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյան։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագիրը Հայաստանի Հանրապետության պետական պարգևներով պարգևատրելու մասին։ Հայրենիքի պաշտպանության գործում ներդրած ավանդի, մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած խիզախության և անձնվիրության համար Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության զորամասի բուժկետի բժիշկ, բժշկական ծառայության կապիտան Լիլիթ Վարուժանի Թարոյանը պարգևատրվել է արիության մեդալով։ Մարտական ծառայության մեդալով պարգևատրվել են Զորամասի անզգայացման բաժանմունքի օրդինատոր, բժշկական ծառայության մայոր Անահիտ Ջոնի Գալստյանը, Զորամասի լաբորատորիայի բժիշկ մանրեաբան, բժշկական ծառայության ավագ լեյտենանտ Մելանիա Ավետիսի Մելքումյանը, Զորամասի դասակի հրամանատար, ավագ լեյտենանտ Հասմիկ Գագիկի Բաբաջանյանը, Զորամասի դեղատամպետ, ավագ սերժանտ Ժաննա Գեորգի Ավանյանը, Զորամասի պայմանագրային զինծառայող, շարքային Հայկանուշ Վաչագանի Խաչատրյանը,
Զորամասի պայմանագրային զինծառայող Շարքային Արփինե Արտուրի Կիրակոսյանը, Զորամասի պայմանագրային զինծառայող Շարքային Գեղեցիկ Մհերի Կուտսուզյանը, Զորամասի վիրահատարանի հերթապահ բուժքույր Անահիտ Գալուստի Գալստյանը, Զորամասի անզգայացման և վերակենդանացման բաժանմունքի հերթապահ բուժքույր Արուսյակ Վասիլի Բաբասիևան, Պահեստազորի Շարքային Մարինե Նորայրի Միքայելյանը, Մայրության և գեղեցկության տոնի առթիվ Հանրապետության նախագահի կողմից նվերի են արժանանում Առողջապահության նախարարության պրոֆեսոր Յոլյանի անվան արյունաբանական կենտրոն Փակ բաժնետիրական ընկերության հեմոֆիլիայի և տրոմբոֆիլիայի կլինիկայի ղեկավար, բժշկական գիտությունների թեկնածու Հեղինե Սեյրանի Խաչատրյանը, Հոռոմի բժշկական ամբուլատորիայի իմունականխարգելման պատասխանատու ընտանեկան բժիշկ Սրբուհի Ռուբենի Մելքոնյանը, Առողջապահության նախարարության Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն Փակ բաժնետիրական ընկերության Ավան կլինիկայի COVID-19 կլինիկական մասի ղեկավար Շուշանիկ Վանուշի Կարապետյանը, Ես սրտե բոլորիդ շնորհավորում եմ այսօրվա
Կարևոր տոնի առիթով ես հրավիրել եմ Տիկին Ռիմա Դեմիրճյանը։ Տիկին Ռիման Կարեն Դեմիրճյանի հիշատակը վառ պահելու գործում հսկայական ներդրում ունի եւ դրա համար ուզում եմ ձեզ մաղթել առողջություն եւ երբեք չենք մոռանա այն յուրաքանչյուր անձի, որը մեր հայրենիքի կառուցմանը, զարգացմանը ներդրում է ունեցել։ Այս օրը մայրության օրը մենք բոլորս շատ լավ գիտակցում ենք, որ հայ մայրերի դերը ոչ միայն այն հիմնարար եւ հիմնական դերն է որպես մայր, որպես ընտանիքի սյուն, այլ նաեւ շատ հաճախ հայ մայրը հագնում է զինվորի համազգեստ որպես բժիշկ կամ ուղղակի որպես զինվոր պաշտպանելու համար հայրենիքը։ Հայր մայրը նաեւ այն բժիշկն է, որ կորոնավիրուսի ռազմաճակատում է պայքարում այսօր եւ այս պատերազմը դեռևս մենք չենք հաղթել կամ եւ հույս ունեմ, որ այս պատերազմում չենք պարտվելու եւ ձեր դերը բժիշկների բժշկուհիների դերը հսկայական է եւ ոչ մեր առողջապահական համակարգի դերը, որտեղ ես իսկապես անհանգիստ եմ ինքս անցնելով կորոնավիրուսի հիվանդության դժվարին ճանապարհը խորհուրդ եմ տալիս բոլորին լինել շատ ուշադիր եւ շատ զգոն, որտեղ այս նոր ալիքը նույնքան վտանգավոր թշնամի է, ինչպես այն թշնամին է, որ դուք եք տեսել ձեր կյանքում։ Եվ իհարկե կանայք անկախ նրանից բժշկի համազգեստ են հագնում, թե զինվորական կամ ներքին գործերի ծառայության կամ այլ ծառայությունների համազգեստ, ներկայացում է մեր ժողովուրդը իր լավագույն որակներով, իր կամքով, նվիրվածությամբ եւ իհարկե նաեւ մայրական հոգատարությամբ, սիրով, բաղակցանքով, այն ամենով, որ ձեզնից յուրաքանչյուրը իր հետ կրում է։ Հեշտ չի բժիշկ լինելով 24 ժամ պայքարելով կորոնավիրուսի դեմ նաև հոգալ եւ ընտանիքին եւ ամուսնուն եւ երեխաներին եւ նույնը մեր ռազմիկների մասին։ Ես ձեր հանդիպումից առաջ խոսում էինք պաշտպանության նախարարի հետ։ Նախարարը ինձ պատմեց այն հերոսությունների մասին, որ դուք արել եք։ Այսօր չեմ կարող չխոսեմ այն մայրերի, քույրերի մասին եւ մեծ մայրերի մասին, որոնք իրենց ընտանիքի զավակներին են կորցրել։ Հազարավոր մեր փայլուն երիտասարդներ, որոնք կորցրեցին իրենց կյանքը ամիսներ առաջ, հսկայական կորուստ է մեր բոլորի համար եւ նաեւ հսկայական կորուստ իրենց ընտանիքների համար եւ նախ եւ առաջ մայրերի համար։ Բոլորս պարտականություն ունենք նախ եւ առաջ պետությունը չմոռանալու այդ ընտանիքներին, չմոռանալու այն տղաներին եւ աղջիկներին, որոնք պատերազմի ժամանակ տվեցին իրենց կյանքը, եւ նրանց, որոնք վերադարձան վիրավորված, եւ նրանք, ովքեր շարունակում են ծառայել, եւ նրանք, որոնք գիտեն իրենց 18 կամ 19 տարեկանում մարդկային ամենամեծ ողբերգությունները, եւ իրենց ողջ կյանքում տանելու են իրենց հետ, եւ նրանք մեր աջակցության եւ օգնության կարիք ունեն։ Եկեք նաեւ չմոռանանք եւ շնորհակալություն հայտնենք իսկապես բուժ աշխատողներին բոլորին։ Կովիդը մեր ժողովրդից տարել է մոտավորապես նույնքան զոհ, ինչքան պատերազմ եւ շարունակում է տանել։ Եթե մտածել ենք ապագայի մասին, ապա անպայման պետք է մտածենք երկրի անվտանգության մասին։ Եվ այդ անվտանգությունը իհարկե եւ մեր բանակն է իր տարբեր ձևերով, սկսած բուժքերից մինչեւ հրետանավոր եւ զինվոր եւ հրամանատար եւ սպա եւ բոլորը։ Բայց կա նաեւ մեկ շատ կարեւոր անվտանգություն, որ կյանքի անվտանգություն, առողջության անվտանգությունը եւ այստեղ ցավոք սրտի նորից ռազմաճակատ է եւ մեր բոլորի կարիքը մասնակցության կա, որտեղ կարիք ունենք կարգապահության։ Ես գիտեմ, որ եւ բուժքույրերը եւ զինվորական բուժքույրերը ոչ միայն զինվոր են եղել եւ ոչ միայն բժիշկ են եղել, այլ նաեւ եղել են քույր, եղել են մայր եւ փորձել եք ամեն ինչ անել, որպեսզի կյանքերը մեր տղաների փրկեք։ Ես ուզում եմ, որպեսզի մենք բոլորս ոչ միայն հավատանք, այլ ամեն օր գործենք, որպեսզի վստահ լինենք, որ
տղաներից եւ աղջիկներից ոչ մեկի կյանքը եւ ձեզնից յուրաքանչյուրի ջանքերը իզուր չեն մնացել։ Եվ մենք պետք է կառուցենք եւ դա մեր պարտականությունն է կառուցել իսկապես նոր եւ ուժեղ հայրենիք։ Ուղղակի մեր պարտականությունն է։ Եվ վստահ եմ, որ միասին ոտքի են կանգնացնելու մեր հայրենիքը եւ նոր հաղթանակների եւ հպարտության օրերը գալու են։ Եվ բոլորս միասին ձեր ձեռքի տված, որտեւ դա է միակ ճանապարհը։ Միասնական, բոլորս միասին, առանց բաժանվելու, տարբեր գույների, տարբեր հայացքների։ Մենք բոլորս նույն տան մեջ ենք եւ ուրիշ ճանապարհ չունենք դեպի մեր երեխաների համար ավելի պայծառ եւ ապահով ապագա, որպեսզի այս երեխաները շարունակեն ապրել այս պատմական եւ գեղեցիկ հայրենիքում, որտեղ իրենց կյանքն են տվել մեր երիտասարդներ, որ այս երկիրը նորից ծաղկի։ Պարգևը իրականում շատ բարձր է եւ շատ պարտավորեցնող։ Իհարկե սա պարտավորեցնում է, բայց միևնույն ժամանակ ցավ է պատճառում, որ դեռ մենք այդ չարիքի հետ պայքարի մեջ ենք գտնվում COVID-ի։ Մենք այս պահին գտնվում ենք COVID-19 երրորդ ալիքի բուռան շրջանում։ Ուզում եմ խորհուրդ տալ բոլորին հնարավորինս պաշտպանվել, դիմակներով կլինի, արդեն իսկ օգտագործում են պատվաստանյութեր անպայման, ով չունի հակացություններ, պատվաստումներ կատարեն, պատվաստվեն, որովհետև ոչ ոք ապահովագրված չի։ Պարգևատրվել են մարտական ծառայության համար մեդալով Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից։ Հուզմունք կար, ծառայությունը շարունակում եմ, իսկ պարգևատրումը ավելի պարտավորեցնող է ու ինձ թվում է, որ անկախ ամեն ինչից, թեկուզ եւ մենք մեր գործը լավ ենք արել ու աչքի ենք ընկել դրա համար պարգևատրվել ենք, միևնույն է նորից պետք է շարունակել ջանք ու եռանդ չխնայել եւ ամեն իրավիճակում լինել կազմակերպված, ուսուցանված եւ ամեն հրամանին ազդականչին արագ արձագանքել։